Այո, փորձել են, կուրսի են, բոլոր ատյաններ էլ դիմել են, գիտեն, անձամ Նիկոլ Փաշինյանը ինքը գիտի դեռ մինչև վարչապետ, փոխվարչապետ դառնալը, գիտել, դիմել են, նույնիսկ գրա տված է իր մոտ այդ բոլոր մեր խնդիրները, ոչ մի արձագանք մինչև հիմա, նորից գալիս ենք, տեսնենք ինչ կլինի, ասում ենք միգուցե նոր ընտրություններից հետո առաջընթաց լինի կամ, տեսնենք. Ինչ են ասել, օրինակ դուք վարչապետի հետ հանդիպել եք, ինչ է ասել? Վարչապետի հետ հենց հետ ուզում ենք հանդիպել, ոչ մի չի բան դիմել են քանի անգամ չի ընդունել դեր։ Սպասում ենք դեր, բայց ինչ կամ կարելի է սպասել։ Ասում են սպասեք, հա թե չեն արձագանքել։ Ասել են, ոչինչ չեն ասում, ընդհանրապես ոչ մի արձագանք։ Չեն ուզում տենան։ Ինչու՞։ Պատճառաբանում են։ Չէ, պատճառաբանում են, որ աշ 4 տարիքի չեն ուզում տենան։ Նոր իշխանություն կա, դուք էլ փոխվել եք։ Հնի շարունակությունն է, ինչ տարբերություն, եթե դիմել ենք, ոչ մի պատասխան, անձամբ գրավոր դիմել են, 7 ամիս առաջ, մայիսի 17-ին, տղայիս զոհված, օրն էլ լավ եմ հիշում, գրավոր դիմել են, մինչև որս ոչ մի պատասխան չեմ ստացել, ես պահանջ չունեմ, ողորմություն չեմ ուզում, օրենքով, դատով նշանակված գումարը, կերակրողին կորտնելու գումարն եմ ուզում, ուրիշ ոչինչ չեմ ուզում։ Ու այդքան տարիներ բողոքում եմ, ոչ մի պատասխան չկա։ Դեռ ժամանակ պատասխան տալիս էին, լսում էին։ Հետաձգում են, պատճառաբանում են, որ յանի Սևանի հողերն են բնում։ Հանկարծ բացվեց, գիտեք, իշխանություն ունենք, նոր ղեկավարություն, ինչ որ ձեր հարցը փորձել եք ներկայացնել իրանց։ Մենք շատ ենք ներկայացրել, բոլորն էլ գիտեն։ Հիմա էլ մեր գործը դատարանում է, բայց ինչ եմ մանում, ինչու ուղարկել են այն դատարանը, որի դատավորը գնացել է վերապատրաստման, ուժ էլի դժվար էր, կամ այդ հողակտորը ինչի են կիսել երկու մասի անհասկանալի է, կամ շատ հարցեր կա, օրինակ գիտեք, որ Սևանի հողատարածքը դա պրիրոդնի զապավեդնիկ, դա ոչ մեկը ոչ իրավունք ունի վաճառել, ոչ իրավունք ունի, ոչ մի բան չի կարելի անել, մեզ կպած ասում կվաճառենք ձեր փողը կտակ, ինչը պետք է վաճառենք, ինչքան կարանք սպասենք, 14 տարի կներկայացնեք ամբողջական, էլի ամբողջական, ամբողջական 14 տարուց ավելը մենք չենք ստանում մեր հասանելիք օգնուս փոխադրություն, օրինակ մեծ մասամբ օդաչուների խլանում են աշխատանքից, ես օրինակ բացի խլանալուց վիրավորվել եմ, վիրավորել են ինձ, կրվի ժամանակ երկու անգամ ինձ խփել են իմ ինքնատիրին, ողջ եմ մնացել նրա համար, որ ասենք հիմա էլ տանջվեմ, թոշակները չեն տալիս, ասենք փոխհատուցումը, որը աշխատանքի ընթացքում ձեռք բերված հաշվանդամությունը, հաշվանդամության փոխհատուցումը, Իրանում վթարված ինքնաթիռի անձնակազմի 5 անդամները զոհվել են, նրանց էլ օրենքով նշանակել են կերակրողին կորցնելու գումարներ, ունեն 4 երեխա, 3 երեխա, 2 երեխա, ծնողներ, չեն տալիս։ Ինչ գումարի մասին է խոսքը։ Այսինքն իմս տղայիս աշխատավարձի տոկոսներն էր, որպես կերակրող միակ տղաս էր։ Ինչի նման, հա, այն որ մտնում ես ռեստորան, մոտիկ ասում ես աֆիցիանտ, նո պադայջի ասում ես 60 մնոգը յա դնա։ Էս մեր պետությունը տենց է, դուք շատ եք, մենք մենակ ենք, մենակ չեք է, դուք ունեք նախարարներ մեր դասաթող զմաղվեն։ Այդ վեքի այսենց շենքեր են նստած, ամեն մեկը նստել է մի հատ կրեստու կողքնել, մի ոն են թագավորի պես նստում են, կողքերներ մի իշխանիկներն են շարված, իշխանիկներից ներքով ես ոչ կարող անում ես մոտիկան ես, ոչ մի որ մոտիկանում ես, ասում դուք շատ եք, մենք մենակ ենք, մենակ չեք։ Այդ ոնց ամեն կարողանում ենք հարցերը լուծենք, դուք հասկանում եք, որ ուսուցիչը դժվար է աշխատել, 40 տարի թռնես, այսքան օգուտ բերես, այսքան բաներ անես այս երկրի համար, եթե ես հիմա չվիրավորվեի ռվի ժամանակ, միչև հիմա չէ, բայց միչև մի երկու տարի առաջ կարող է աշխատել ուսուցիչը նույն Շերեմեթևով, Նուկով և ստանայի $15,000 ամսական գումար։ Հիմա արդեն մոտ 7 ամիս է, որ նոր իշխանություն ունենք, ամեն 5-7-ի գալիս է կառավարության։ Ամեն 5-7-ի մենք ստեղ ենք, կառավարության ժամը 10:30-ից պլակատը նոր տարանք, որտեղ անմիտը անիմաստ է, իրանք բոլորը զբաղված են իրանց գործերով, իրանց ընտրություններով, ես հասկանում եմ դա,
Բայց դա չի ասում նրա մասին, որ այս երկիր կոչված տարածքում մի հատ այսինքն նոր աղյուսակ կա, ստոլբիկ ավելացել է, անպետք ժողովուրդ։ Այ մենք այդ անպետք ժողովուրդն ենք։ Չեք տեսնում իրավաբանական։ Իսկ ինչ ձևի ասենք։ Ձեր խնդիրը լուծում կստանա որ ժամանակին։ Երբ որ էլ մարդ չի մնա, 130 հոգուց 40 հոգի են մնացել։ Հերթական մի մեր պրեմիեր մինիստրներից մեկը ասեց, ինչ էք ընկել այդ պիլոտների հետևից լոճիկների։ Հենա մանդրից մեռնում են, էլի, մի քիչ սպասեք, հեսա կմեռնեն կպրծնեն։ Է պրծնում ենք, 150 հոգուց մնացել են 40-ը։ Հենա ոչ բոլորն են եկել, որովհետև անկողնային դիտակում են։ Եվ հնարավորություն են լիարժեք բուժում ստանալ, ոչ չունեն։ Ուտսուն 82 տարեկան կին են, ինչքան պիտի ապրեն, ես ինչ գործ ունեն 13-14 տարի բողոքելու, օրենք գոյություն ունի, նշանակել են, թող վճարեն։ Իսկ ո՞ւ պայքարի ձևը ձեր փոխեք, ասենք ամեն 5-7-ի այստեղ գալով, եթե բան չի փոխվի։ Մենք գնանք խփենք իրար։ Չէ, դերել ենք եղել, նախագահի դիմացել ենք կանգնել, տարիներով շարունակ ընդեղ փոխվել են։ Ամենադժվարը հայրենիքից զզվելն է, ամենավատ բանը։ Մեզ տանում են դրան։ Մի հատ հարևան ժողովուրդ ունենք, ասում է Սլուշի Շալիկո, տիսիբե դուրակում շիտայիշ մինյանյետ, այդ օրն է հիմա։ Գիտեք, սկասկը ես ասում է թագավորին, որ մի հատ պարտնոյ հակցնում ասում, բայց տկլոր է, մի հատ երեխա գալիս է, դա ով ասկարով էլ գող է ասում, հասկանում եք, հիմա մեր մոտ բոլորը խաբում են, իրար խաբելով ապրում են, ոչ մի չի ասի, որ ակարով էլ գող է։ Իսկ ես ասում եմ, ինչ որ մտածում եմ, ասում եմ, այո, գողանում են։ Հիմա սրանք հլը չեն գողացել։ Ինչ գիտենք, ինչ արնել։ Գիտեք, այն զիմզիմովը լավ խոսք ուներ, ասում է, բա բարատ։ Չէ, բոչկա սմյոդ եմ, ասում է, աշխարհը մի բոչկա մեղը։ Բա կող կեն նստած ընես, մի մատը չկցես, լզես։ Մի մատը որ պրծնեն, լավա։ Մի հատ ձեզ հարց տամ, այս միկրոֆոնը ես եմ վերցնում ու ձեզ եմ հարց տալու։ Այսքանից հետո ում կգնայիք, կընտրեիք։